Mihaița e simanul de dâncare. N-ai tu ce ai de tineață? Ea zor mașa, eu își da se fac a neciună. Petuțeană ce? Ete petuțeană lide? Ete petuțeană? Ես հիմա կոնկրետ որ ասում եմ նայրիում նստած սպասում եմ մեզի որ գնա թողին կգա այդ հարցը պատասխանի ով ամեզ էստեղ վերել ու Իրանց ամեն մի խոսքը, ամեն մի քայլը տարել այս սրան։ Մենք իրանց չենք հավատում։ Այսօր քի պետք է հավատամ, ես էլ եմ հավատում գնամ նայի։ Ինչի՞ համար գնամ։ Ինչի՞ համար գնամ։ Իրան պետքա թողին կգա։ Մենք անցած անգամ բնակիչներն ասում են, որ Լեռնիկ Տեր-Պետրոյանի միջնորդությամբ են այստեղ եկել։ Ով է Լեռնիկ Տեր-Պետրոյանի քայստեղի բնակիչը։ Լեռնիկ Տեր-Պետրոյանը 1000 միլիոն գլուխ անգամ ավելի լավ մարդ է, քան որ այս ամեն ինչը կազմակերպել։ Բայց ո՞վ է ինքը, Սովորական հայ մարդ է, Հայաստանի քաղաքացի։ Այստեղ քեզ հետ բնակվում է նա։ Եվ երեխաներն էստեղ բնակվում։ Դուք ի՞նչ կգտնում։ Փողոցում դառնան, բոմժ, չգիտեմ ինչ քայլեն ու պարկին գետիները քնեն, ինչի՞ չեն բավարարում էստեղ։ Այո, լեզնա բերեմ էստեղ։ Ինքը շատ լավ մարդ է, մեծ ատառով տղա է ինքը։ Քանի բնակիչ կա, ես ինչ եմ հասկանում։ Ոչ մի բնակարան չունի, ապրում են վարձով, չեն կարողանում ոչ մի։ Հարցն այն է, որ այստեղ բոլոր բնակիչ, այսքան միլիցիաները, որ հավաքվել են այստեղ, ունեն տուն, տեղ, վիլաներ, չգիտեմ ինչեր, իսկ ո՞ր ժողովուրդ, բացի մտեք ներս ու տեսեք, որը ունի մի հատ բնակարան, մի սենյակ, 3-4 երեխա եւ ընտանիքով ապրում են միտեղ։ Կամ գնացեք այդ վիլաները ստուգեք, տեսեք ինչեր կան, ինչեր չկան, եւ այսքան հաստեր հավաքեք, ինչ եք հավաքում, ինչ եք ժողովրդին դուրս շպրտում, դարձնում, չգիտեմ ինչ, թող այսքան միլիցիան գնա Ղարաբաղ ու պայքարի իր հայրենիքի համար, չգա ստեղ խելոք խեղճ ժողովրդին, որ հացի փող չունեն, իմացա՞ք, հենց ինքն է դրա համար մենք ասում ենք, երեխա ջան, մի քիչ, մենք դրա համար ենք ասում, որ արքի ջան կբաց չկա, որովհետև հենց սկզբից ինքն է հսկե իս տարածքը, որ չկողանա։ Բոլորը, այո, բոլորը դա են նշում, դրա համար ենք ուզում հասկանալ, ով է Լեռնիկ Տեր-Պետրոյանը, նա հասարակ, հասարակ մի տղա է, ուրիշ ոչ մի բան, այո, չկողանա։ Հենց այդ ճոճու պոճերն են կողած այդ արը, այդ մարդը կարասկեքնել են հանում շփրտում դուս, հսկել է, ոչ կողանան, մի բան էլ թուպերտեր է եղել, ամեն ինչը, որ բաջի դրա համար են մենք ասում, որ ինքն է եղել, հենց սկզբից ինքն է տիրություն արել, ես հետ այստեղ եմ բնակվում, Հայազգը կվաճառեն այս։
Hai ազգը կվաճառեն, իրանց կոպեկի համար աշխատավարձ, մենը աշխատավարձների համար։ Ոչ, սպայկա եղեք, ես 3000 հոգին թողեն այն սաման, մեր ամուսինները, մեր երեխեքը չմահան այն, չվիրավորվեն, այսպես կնայք պաշտպանեն։ Սոված է, նախաճաշի ժամա երեն, երթապոխով կայն հացորում, ընչեն ասում, բայ ժողովում կաղաց կերել են, Մարդի իրավունքների պաշտպանության ազգային ժողովի մարդասերի պաշտպան։ Մարդու իրավունքների պաշտպան կար, ուրա բա։ Չունենք, չունենք, չունենք։ Ես գիտեմ, որ չունենք, գրասենյակին պրոստա աշխատավարձ են տալի իրան սիրած մարդկանց։ Դուրը գալիս է տանմանդ է։ Ոչ մի տեղ չեն գնա, մեղ չունենք, ես կենտրոնական փողոցը խարույտը գվարեք, կնստի կտեղ, ոչ մի տեղ։ Թող երիկունը միլիցեքի կանգնացնեն պահամ, դուր մենք էլ կատերը։ Թող մեզ հասկեն մենք ձեր մեջ մարդ, ոչ մի տեղ չունենք գնալու։ Ճանապարհը գիտեմ, եթե չկա, բոլորս մի մարդ նման այդտեղ չենք, մենք չենք գնալու։ Իրանց մեկը թող իրան գա։ Իրանք թող գնա։ Ոչ մեկը սստի չի։ Ոչ մեկը չենք գնա։ Իրանց մեկը թող իրան գնա, այն սարման, այ Ես սարմանի պայացտավեն։ Ես ուզում եմ իմ իրավունքը մի հատ իմանամ, էլի։ Ես իրավունքունեմ ես այս կարտավիճակում։ Առանց ամոտի գոնե, այդ սարման պայաց տղեկն են բոլորը ստեղ, գոնե այդ տղեկն չգոնե։ Շատ ամոտ է, ամբողջ աշխարհով խայտառակ է իրավ, ես ինչ է, չեք ամաճում։ Լրիվ այդ կրված տղեկն են պատերազմի ժամանակ վիրավոր եկել են, ասել մեկը զոհվել է, մեկը ընտանիքներն են զոհվածներին, այդ շնորհք է, հա, վեշերը տեսակ երեխեքի հանել, որ շփրժանի նման փողոցը մեռնում։ Այ քեզի խայտառակություն։ Ո՞ր Նիկոլա կա, ոնց որ դուխով հետը կորացել եմ առաջ, հիմա այն թողկային կա, դե չես հրատարի, հավատում էի, որ ամեն ինչ լավ կլինի, բայց պաստորին ամեն ինչ բան էի, երևի Սերժի ու Ռոբերտի ժամանակ ավելի լավ էր, քանստե հիմա, ես հիասթափվա իրանից, շատ կհավատայի, որ ամեն ինչ լավ էի, բայց հիասթափվա, ուղ կա, չենք գնա, ոչ մի տեղ, Պետական տարածք չի, պետական տարածք էլ ժամանակ էր, երբ որտեղից գրավեցին քողերը, ոչ թե գալիս են ժողովրդին անեն, հանում են գնացեք լացինը բացեն, ոչ թե ստեղ կրլապին այն տղերքին կատտանից անեն, ով եք դու կարա, հայ եք չէ թուր, այդ բոլոր են գրա, միատացեք բացատրեք էտ օրենքը մեզ, ժողովուրդ, բնակչություն ոչ մեկ դուր չի գալիս։ Ական։ Են ամեն ովքեր են գալու մեզի հանեն։ Փողոցը, կենտրոնական փողոցում պետք է փակենք։ Էդ էլ են ջլի 10 միլիոն խաբեցին։ Ղարաբաղի տղերքին ծաղին։ Մտափող են տվել, մի որ բանկ մտնում ես ասում, ռադդ քաշիս, իշ փող, իշ տամփող։ Էդ չեք հայերը։ Ուտ չի 10 միլիոնա, բայց գազում խարանի թուղթա, որ բանք մտնում ես ասմար, դավայ մացր միստի, ոչ մի փող է չկատում։
Ուրեն տղերքը։ Տղերքին տարել են քամա, սաղի տարել են։ Տղերքին տարել են քամա։ Փողոցը քանի։ Չի փողոցը փագում։ Սարմանի վաղեն մուտքով ժամը 8-ին այստեղ հա բան են արել ժամը ասացել են ազատել շենքը իսկ մինչև այդ զգուշացում եղել է ոչ մի բան ոչ մի բան չափորենի որովհետև դիտոնը հայաստանում չի իրականորենի են եկել ու պետք է թող գայս հարցը լուծի եւ ուր են պատրաստում ձեզ տեղափոխել չի դանան տանում եմ որ ավտոբուսով ես որտեղ չասին ասեն դավա եղի ստեղի ստեղը 4 տարի մենք փոքրիկ ես դավա եղի չենք գնա ոչ այս է անելու բանա բասնես անելու բանա թող պետը գա ստեղ ու այդ հարցին լուծում դա հերիքա հա ժողով մենք 15 տղեկ հիմա ոստին են հիմա ինչ չնում են ու Ինչ պայմաններ եք բացել տարածքը։ Այս տարածքի պայմանագիր գոյություն ունի, որ մեկը 2018 թվականին, մեկը չէ, երկրորդը պաշտպանության նախարարությունը։ Թուղթ կա, ես հենց հիմա որ թույլ տամ բարձրանամ, պաշտպանության նախարարության կնիկով թուղթը կարամ բերեմ հոստան։ Թույլ չեն տալիս բարձրանամ թուղթը։ Ձեր իրերը չեն տվել վեր։ Ոչ մի բան։ Ասում եք ասես երեխեքը սոված են մնալու հիմա սմունդով ապահովել ենք ես երեխեքի որ անում ենք հա բաուլա մենք մի շաբաթ առաջ բաուլա մարքեթինգ վարչապետի երեխեքը սոված են 8-ից զուրտ են 8-ից նորացին երեխեքը հիմա կաթ կարիք ունեն չկա այս պայմաններում 4-ի կարծիքով ինչ են կարող եք այդ բնակ վեք ինչ են կարի հանանով իսկ այդ թույլ ժամկետներ նշված այո ժամկետա նշված չեն թույլ տալիս բարձրանամ բերեմ դուք միապ նկարեք ես այդ պաշտպանության նախարարության կնիշն եմ պաշտպանության կամ եթե կաների ասում են ավելի ուշ ավելի ուշ
ուշ պատասխանենք, որ մենք ունենք իրավունք այստեղ բնակվելու։ Դուք քանի տարի ինչ եք եղել այստեղ։ Ես արդեն 4 ամիս եմ, բայց մարդի հատ առանց է Քրիստոնյա, իսկիչեմ այդ բարձով եք ապրել։ Բարձով եք ապրել, ժողովուրդ, մենք մտածենք, որ համայն աշխարհը ներդրած է Քրիստոնյա ասկը, ես ինչ եմ։ Այդքան մնա մտածենք, բայց եթե սա պաշտպանության նախարարության շենքա, պետական գույքա, մինչև հիմա ինչի չէին մտածում այս մասին, որ այսքան ժողովրդին հանել լցել են փողոց, հիմա որոշել են, որ սա պատկանում է ՊՆ-ին։ Ինչի համար։ ՊՆ-ին չի պատկանում։ Միանշանակ չի պատկանում ՊՆ-ին։ Մենք ոտ ունենք դու։ Ահվածա, ոչ ՊՆ-ին, հիմա ես ունեմ ոչ ՊՆ-ին։ Քնիքը պաշտպանության նախարարության ներկայիս քնիքը։ Լավ, բարի։ Մեր պետական եկամուտները։ Այս ժամանակ երբ որ մարդիկ եկեն այստեղ բնակություն հասցնում էին իրանք։ Այդ շենքը որոշացել քանդել։ Ես ուտած եմ գնել։ Դա հենց օտարված չէ։ Որոշացել քանդել, քանի որ պաշտպանության նախարարությունը ասում է քանդել ես մի վրա պահել։ Ձեր առանձին մարդիկ մտածել ինչ որ քննատուն են ունեցել։ Եկել են գնացել ոստիկանությունից եկել, բեկից են եկել։ Ինչ են ասում։ Մեր պահանջը նա որ ասել են տարածքը ազատեք, սա պատկանում է բեկին, բայց մեկը ով է որ ՊՆ-ն պատկանի բեկին։ Եթե սա պետական գույք է, ՊՆ-ն համարվում է պետական գույք, որը փոխանցվել է պետ եկամուտների կոմիտեի։ Բայց ո՞ն է թուղթը, որը փոխանցվել է պետական եկամուտների կոմիտեին։ Ո՞ր է թուղթը։ Մեզ այդ ցույց տվեք, մենք գնացինք։ Չլուծող թուղթա, ոչ որ Իսկ այս բնակարանները ստանալիս ձեզ չեն տեղեկացրել, որ սա ժամանակավոր է, որ սա վաճառքի ենթակա է, որ ձեզ տեղեկացրել են ժողովուրդ։ Առաջին կարող եք այստեղ ապրել։ Քանի որ սա չի պատկանում պետության, սա մենք ունենք ազնվում, էլ եմ կրկնում։ Ո՞վ է դեզ այդ խոսքը։ Ինցիդենտ, որը եղել է արել է այս կապունի անմիջապես էս հողի հետ, էս հայատի հետ, որը որ անմիջապես վարչապետին էլ հանդիպում։ 70% պատերազմի Եթե ինչ որ մեկը շփականություն ունի, դիմել, արդեն քանի տարի դիմում ենք ներկայացրել։ Այստեղ ոչ մեկը չի Փաշինյանի, բայց պատասխանատվության վայրի փաստաթուղթը։ Բայց դա չի հիմքը։ Այսինքն ասեմ, որ ոչ մեկ, ոչ մեկի վրա գույք գրանցված չի, որ ժամ 8-ին գաց, առանց զգուշացնելու, մեզ գոնե մի 5 օր առաջ ասեին ժողովուրդ ջան, վերելու ենք այսքան տղեկին լցնենք, զինվորների, ինչ գիտեմ, ոստիկանների տարածքը ազատել։ Բայց դա կատարածու է։ Դուք էլ ծանոթված չեք եղել, որ պետք է տարածքը ազատեք մի քանի օր առաջ։ 230 Ձեզ չեն տեղեկացրել, որ ժամանակ հատված չեն տվել։ Հետ ասել են, դա խնդրի չի լուծում, այն մարդը, որ հնարավորություն չունի այդ մարդու համար, դա խնդրի լուծում չի հանդիսանում։ Ինքը իրանից եթե հիմա ներկայացնի, ինձ ասում են ողջամիջամկետ ենք տալի, տվյալ ժամկետի մեջ Ռոստամ Բադասյանի հետ պեկի իր կինը շինց ու գործով Զարուհի Բաթոյանի 2 միլիոն դրամը կախել են գույքի կալանքներով, բան կախել են ինձ վրա։
ոչ դատարան են կանչել, ոչ առերեսումա եղել, ոչ բան, ինքը պրոստ ասում է, որ քանի որ ես Խանզացյան Արամն եմ, Սերո Խանզացյանի թոռն եմ, ինքը մատնանշել է ինձ, որ եկեղեցու մեջ, ես եկեղեցու պատկանող տարածքում, ես իրան վիրավորել եմ, նենց վիրավորա, Կարո՞ղ ջան, մենք տեղ չենք գնում, բավջա չա ուզվես, ոչ մենք ուղեղի մի քայլ չենք անում, ինձ վրա պտտիստի ծաղիկ, բոլորի սերեխեքին շար են գետի մասը բերեկով, որ վсё կալանքա դրած իմ ունեցածի վրա, հացը հետեւյալն է, եւ ո՞ւ դիքես է բնանում սա պետական գույքա համարվում է փոխանցվել պետի կամուտների կամուտի դուք մտավախություն չեք ունեցել որ մի օր այս օրը կգա չէ մենք ուրիշ մտավախություն ունենք մենք մտավախություն ունենք որ Սևանա լճի ավազանի այն աչ ապնել են հանձնելու ադրբեջանի մենք այդ մտավախություն եթե արդեն չեն այլ մտավախություն չունենք Վարչապետը Կոչերյանում, երբ որ նոր դարել էր վարչապետ, ասում էր ես իմ տունը ազատվել է, ես գնացել եմ Պրոշյանի պետական դաչաներում եմ ապրում, ամառանոցներում եմ, ես իմ տունը տրամադրում եմ չունեցող ընտանիքին, 100 չունեցող ընտանիքներ, որոնցից նորից կրկնում եմ 75%-ը պատերազմի մասնակիցներ են։ Եթե նույն տարբերակն է, ու մեզ դիմում է, մենք բազմաթիվ դիմումներ ենք ունենում։ Ոչ, ես չտեսա ազգային ժողովի լավ մի խմբակցություն չի։ Մենակ Քեմալի սիրահարները չեն։ Մյուս խմբակցություններից ոչ մի ներկայացուցիչ չտեսա։ Չտեսանք մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակից որևիցե մեկին։ 100 երեխա է նա։ Խնդրում եմ նկարել։ Սա երեխաները։ Որոնց առաջով ժամուտին ձմերով հանել են բնակարանից դուրս։ Կոպիտ բռի ձևով։ Հոգով չարտում էին դռները։ Այո, որ աշխատանքներ արել։ Իհարկե, իհարկե։ Այս ցարը, որ մինչև հիմա այդ եղևնիներն ու ծառերը կան, այստեղ բան չի եղել, թալանը։ Այս մենք ենք ջրել ամբողջ բորդյուրները քանդած, երբ որ գեներալները այդտեղ թալանում էին, իրանցից հետո մենք ենք այս բորդյուրները մեր մատերով սարքել, ծառ ենք ջրել։ Թույլ տան մտնենք բակ տեսակ բարեկարգումը։ Բայց հիմա դուք հայտնվելա, չգիտեմ, ով պատկը, պետքա վաճարի սարքի հյուրանոց, եթե արդեն չի պատրաստվել։ Կլուբներ, բարզա։ Իրան հետաքրքիր չէ, կան ժողովրդի ճակատային։ Իրան դիմվել է 2018 թվականի շարունակաբար։ Ոչ մի բան։ Հաստատ բնակվել են։ Իբրև թե պեկի ներկայացնում է։ Պեկի ներկայացնում է, բայց չի խոսեց։ Այս է դուխտն է, ուշադիր նայեք, որ դատարանի որոշումն է, որ այդ մարդը, ով էս տարածքը բաժանել այս բնակիչները ապրեն, չի համարվել զավթում։ Եվ սա տրամադրել է պաշտպանության նախարարությունը, ինչպես նաև Կարողացական կոմիտեն։ Ընթերցեք, էլի, ընթերցեք։ Արամ ջան, արի ներվերս խախտվեց։ Այստեղից սկսի։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի զինվորական քնչական գլխավոր վարչություն, 4-րդ կայազորի քնչական բաժին։ Դատարանի որոշումը։ Հայտնում եմ, որ թիվ 953019 քրեական գործով որոշում է կայացրել ձեր նկատմամբ քրեական հետապնդում չիրականացնելու մասին։ Արարքում հանցակազմի բացակայության հիմքով միաժամանակ պարզաբանում եմ, որ ՀՀ քրեական դատավարության օրենսգրքի 263-րդ հոդվածի համաձայն որոշման հետ համաձայն չլինելու դեպքում այն ստանալու պայծ 7-րդ ընթացքում կարող է բողոքարկել։ Սա Լեռնիկ Պետոյանին է ուղված։ Այո։ Որին համարում են այս տվյալ տարածքի զավթիչը։ Որին համարում են զավթիչ ու ըստ այս պետության անուղեղ գաղափարի, սա մենք եկել ենք, չգիտեմ, ես իմ ձեռքից վերցրել եմ։ Պետական թուղթ ասա։ Տեղելի պտի, ես ունեմ նաև հիմա մյուս թուղթը։ Կարոնին էլ է հես ասել։ Այստեղ ես ունեմ նաև մյուս թուղթը, որ թվականին է, այդ տարածքը տրվել Լեռնիկ Պետոյանին եւ որ թվականին նույն ապսատիվ նորը տվել է 22/11/2019 թիվ։ Այո, սա քնչական կոմիտեից փաստական։ Այո, քնչական կոմիտե որոշում է կայացրել, որ շենքի զավթում չի եղել։ Հիմա եթե այս մարդկանց եկել են ասում են, մեզ դուք զավթել եք։ Եթե քնչական կոմիտեն որոշել է, որ մենք չենք զավթել։ Հիմա լավ, այս գործողությունը ոստիկանական ի՞նչ հիմք ունի իր ապակը։ Ասենք ինչի են ջարդել, եթե ես զավթող չեմ, իմ տանը չգինեմ գրատկայան 21 կաննաշի։ Ջարդելու իմաստը ո՞րն է։ Որ ստարյադը բերեցին անեցին 4-րդ հարկ, այդ ժամանակ ամեն ինչ ուզում էին ջարդեին է ժողովրդի ու Լեռնիկ Պետոյանի գլխին։ Էդ էլ էին ուզում բարդեին։ Ես հիմա ձեզ կներկայացնեմ նաև մի քիչ։ Նաև դրա հետ մեկտեղ կապ այդ պաշտպանության նախարարության կողմից տարոնին հանձնված ընդունման այդ բան մատյանում գրանցված, որ հանձնում ընդունում ա եղել շենքին։
Թե հետո պեկը ինչ է ասում, թե պեկը ինչ է անում, դա արդեն ոչնչությունա, պեկը ով է, պետք է ատմաս գիտակ այս տարածքը դնչ ավոց։ Մենակ ինքը չէ, իրակինն էլ հետն է մի։ Ես ձեզ հիմա ուրիշ բնակիչ։ Այլևս ոչ մի տղա չի կարվելու այս պետության համար։ Չէ, չէ, տենց բաներ մի ասեք, մենք ենք էլի գնալու իրանք փախնելու են, իրանք Մարգարայի մոստով շուտ փախնելու են, իրանք մեր տղեկի երեխեքն են, գետին նստած, գործնողները հիմա պոստերում։ Գիտեմ, հեսա ժամ 4-ին երեխեք հետ գալու եմ, չգիտեմ ինչ եմ անելու։ Բան չենք անելու, մենք ստեղից չենք շարժվում։ Ոչ մի տեղ։ Ես հիմա ձեզ ուրիշ եմ։ Այո, մենք պահանջում ենք, թող այս ոստիկանները գնան հիմա մի բաժնման, ոնց է մեր տեղեր եւ նույն միաժամանական ժամանակի մեջ մեզ են տրել այս բոլորը, տրվել այս տարածքը ոստիկանների Այդպես է եցիք, որ հայ ազգին տուրը տվեցիք, էլի, ամոտ է։ Բայց մայրկայրներն ես, ոստիկաններն է, բոլորը միասին ժողովրդի կողքին կանին, ոչ թե կանի ժողովրդի դուսեն են Բալուլի հետ։ Դրա համար ոստիկանությունը ինքը շատ ազգին է, պարավ է, էս են, այդ էլ իրանց դաստիարակությունը, տարական կուլտուրա չունին, մարդասիրական ոչ մի բան չունեն։ Ամոտ է, խայտառակ եղած։ Հետ է պատրաստված շտաբոգնության ավտոյով ամեն ինչով եկել են, որ մեկի ոդը ճարտեն, մեկի թևը ճարտեն ու պես են տանում։ Այդ իրանքով այդ իրանքով են ինչ ճարտեն։ Չտեսա են կնոջ, ոդին ինչը սխմին են երեխուն, են կնոջ ինչը Ոչ ձեզ բոլորի ներկայությամբ պայտարել են, որոնք դեպ զորքերի մոտ կամ ոստիկանության ծառայողներ, որոնց կարող են քաղաքացիները մոտենալ, քաղաքացիներին իրենց ուղեկցությամբ քաղաքացիները կգնան իրանց գույքը վերցնելու, դուրս բերել այդ ամբողջ քաղաքացիները։ Խնդիրը նրա մեջ է, որ քաղաքացիները չեն գնում, հիմա էլ ասենք, որ օժանդակություն է ոստիկանությունը ցույց տալու, որ մեկին հարցազրույց տալի, ասենք, որ օժանդակություն։ Խնդրում եմ ինձ հատ, ես ասում եմ, նորից չեմ տեսնում, որ որևիցե մի ոստիկան, որևիցե մի ցանոց, ինչ որ գույքի կտոր, որևիցե մի կերպ, ես հիմա նայում եմ ու չեմ տեսնում։ Ինչ է ակնկալում ընդեղ։ Ասենք օժանդակություն, հիմա ես ու հասկանամ, որ բնակիչ առաջ, մի քիչ առաջ բոլորի ներկայությամբ ոստիկանության ծառայողների ուղեկցությամբ ծառոցներով մարդիկ դուրս եկան, այսինքն հենց այն մարդիկ, ովքեր որ դիմել են մեր օգնությամբ իրանց տարածքից ապօրինի գտնվող դուրս բերելու համար։ Հարգելի պարոն ոստիկան, կարամ հարցնեմ, քանի օգնություն դիմել։ Չէ, ես չեմ տիրապետում, ցանկացածն է կարող է գնալ դիմել, առնվազն 1 տասնյակից մոտ 2 տասնյակից չափ մարդ արդեն դիմել է մեզ, տարբեր հարցերով։ Դուք չգիտեմ որտեղ եք տեսնում, այնտեղ կարա գնաք կապնեք ու հետևեք։ Տեսնեք։ Հմեկ ինչ է, հարգելի լրագրողներ, դուք տեսել եք։ Հարավարության որոշման համաձայն 7.7% ունի ապօրինի ներխուժումը վերացնելու գործընթաց, որից հետո ապօրինի տարածքում գտնվող ապօրինի գույքը դուրս բերելու գործընթաց է սկսվում։ Մենք քաղաքացիներին իրենց անվտանգությունը ապահովելով դուրս ենք բերել տարածքից, հիմա հնարավորություն ենք տալիս ծամանված ժամկետում իրենց գույքը դուրս բերելու։ Հա ու՞տ ու բոլորին օժանդակում ենք, ես նորից եմ ասում, եթե
ժամկետ, որոշակի ժամկետ ու ձեզ ազդարարով եւ թեկը կիրազեկի ես ասում եմ 10-օրյա ժամկետ է տրվում, դրանից հետո ձեր գույքը տեղափոխվելու է համայնքապետարանի կողմից առանձնացված տարածք, որտեղից կարող եք, եթե դուք կամավոր չեք բերում, դուրս բերում ձեր գույքը տեղափոխվի այնտեղ։ Բայց միաժամանակ ասում եմ ձեզ, միաժամանակ ապօրինի ներխուժման պարագայում կառավարության որոշմամբ սահմանված է, որ ձեզ արդեն եթե պատշաճ կարգով իրազեկվում է, որ դուք ապօրինի եք գտնվում մեր տարածքում, արդեն ձեր և գույքի դուրս բերումը կատարվում է մեր կողմից։ Իսկ այդ գույքի դուրս բերման ընթացքում, եթե ձեր գույքի հետ որևէ բան պատահի, այսինքն փչանա կոնկրետ, չգիտեմ, լվացքի մեքենա խազ քաշ մի բան, դրա համար ոստիկանությունը պատասխանատու չի, դրա համար ձեզ հորդորում ենք սահմանված կարգով, այսինքն դուք ինքներդ կարող եք գնալ, ձեր գույք ինչ ուզում եք ձեր տարածքից վերցնել։ Իսկ ինչ է ճարտում ընդդեմ։ Ոչ մի բան չի ճարտում, ոչ մի բանի ձեր չի ճարտում։ Իսկ ինչ է ճարտում։ Դա հարց կարող է երկու երկրներ մի հարց տամ էլի, պարոն ոստիկան։ Իսկ ասցիկ անվտանգ մարդկանց դուս եք անել, պարոն ոստիկան, իսկ ինչ որ վտանգավոր ասցիկ անվտանգ բոլորին ճանապարհին դուս։ Ինչ որ վտանգավոր բան կար շենքում, որ անվտանգ ճանապարհել եք։ Ասենք խնդրում եմ, էլի նայեք մեր ներկայացումը։ 4 ամսեկան երեխային հանել են ձմեռով դրել են դուրս։ Ինչ վտանգավոր բան կար շենքում, որ իրան անվտանգ ուղեկցել եք դուրս։ Եթե դուք ուշադիր նայեք այս շենքին, շենքում աճին կտարային վիճակա, պատուհաններ չկան։ Եթե ուշադիր նայենք, պատուհաններ չկան եւ այլն, դրա համար սահմանված է, կարակ շենքը դիմային հատվածից նկարեք, եթե կթողեն, չէ, հետո ոստիկանությունը պատուհաններ չկան։ Մենք կարող ենք բարձրանալ։ Իսկ ինչով է պայմանավորված կարգով, ինչ որ ձեզ պետք է պատասխանել, ուրիշ հարցակա։ Այո, այո, ինչով է պայմանավորված, որ հիմա որոշեցիք, հա, դուրս անել, որտեղ մարդիկ կան տարից ավել է այստեղ ապրում են։ 12-ին լրացել է 10-օրյա ժամկետը, զգուշատվող ժամանակ։ Չէ, բայց տարուց ավել է մարդիկ այստեղ են ապրում, ինչպես 3 անգամ արդեն զգուշացրել ենք ու ժամկետ ենք տվել, մարդիկ չեն ազատել ապրում։ Չէ, ի սկզբանե ինչպես է ստացվում, որ պաշտպանության նախարարության նախկին շենքում մարդիկ ապրել են ու թույլ է տրվել ու հիմա միայն որոշվել է, որ այս մարդկանց պետք է դուրս անել։ Իրավական հարցության հետ կապված, եթե հարցեր կա, որ ոստիկանությունը իրավասիա պատասխանել, ես կպատասխանել եմ արդեն։ Դրա հետ կապված կառավարության որոշման պատ, բայց պետական օբյեկտ է, չէ՞, ինչի՞ չի պաշտպանվել պետական օբյեկտը, որ այն օբյեկտը փոխանցվել է Պեկին, որը արդյունքը իրականացնել որոշակի։ Իսկ պետքի ներկայացուցիչը որ եկա, քիչ ժողովրդի հետ մի բան խոսում։ 3 չի առաջ օրը եկել է ոստիկանությունը գրանցել է ու գնաց մտավ ներս։ Ինչի՞ մի հատ չի գալի մեր հետ խոսա։ Հասկանանք, մեր հարցերին պատասխան տա։ Հիմա 3 չի առաջ պատասխանել Պեկը գրավոր դիմել է մեզ։ Մեր օրենքով մեզ վերապահված գործողությունները իրականացվել ենք։ Հասկանում եմ։ Գնան Խալիկո ճամփով։ Գնան Նայդի մշակույթի տուն, որտեղ որովհետեղ սոցիալական ծառայության աշխատակիցները կատարում են հավաքական աշխատանքը եւ քննիների հետ կապված ցուցաբերան առաջացել աջակցություն։ Իսկ քինդեր, էլի ստեղ են գալի ասած մշակույթի տուն, չէ՞, սոցիալ չեն կանչում։ Այս հարցին բազմիցս պատասխան եմ տալու։ Ոչ մեկ էլ իր իրերը չի հանել, հաց են հանել, մարդիկ հաց են ուտում, երեխեքը սոված են։ Չի համապատասխանում իրանց հայտարարությունները, ոչ մի մեկ չի համապատասխանում իրականությանը, ոչ մի բան չի համապատասխանում։ Ստի երկիր ասա, աֆրիկայի երկիր ա։ Որի ձի օգն է խղճարը, ոչ, ինձ իմ հողի վրա պաստույն տեղ չկա ապրես։ Բայց ես չգիտեմ, ինքը պետք է գա այս ներող։ Վերջ ասում։ Գոբիս դու ունեցեք։ Ինչ հայ իր ազգանը կարող է։ Չեմ ամ, չեմ ճանաչում։ Դուք ինչի՞ չեք ճանաչում։ Դա հենց մեկը իմանամ ովա։ Իմացեք։ Իմանամ ազգանը։ Դա բացառի մա չիմանամ։ Գայլերի հիմնադիրը։ Գայլան արդեն կարելի է ծախ։ Ծախ ասկը նայեմ խնդրում ա ձեր վրա։ Հենց հիմա դու մեզ հրամանցան զենք ես։ Սլատի խնդում են ձեր վրա ամոթա։ Էս է հարգալիցը։ Էս է հարգալիցը։ Մարդը ուղիղ են սարել է, բաշկին բաչի Երևան։ Ինքին առաջարկեցին մեկին, ինքինին առաջարկեցին։ Ինքը սարել է, կճղայնան դոսոքսիտ պես բուզայի մերը։ Բացատեցիք նա, առաջարկեցին կեց ավայց, ինքին անեկավոր տանք։ Չոր ձեր արնի մարդու այ քեզի պա։ Ձեր կ Բալավ գենը։ Երեխի բալուն ծմերով կծել է դուսը, ոգս է չջղանյանը բանչս է։
Քսե քու երեխի դորսպես եղնի լավ է։ Եկել է իմ երեխիս բան, չսես այն ջուր։ Քու երեխի կաբան։ Քու երեխի ծաբան է։ Լավ, ծուղակը դեն։ Պետք է ինքամ դες նշեք առավոտյան ժամականիցներ ու ոնց է, հա։ Դամը 10-ը, որ եկան այսքան մարդով որ ասեմ։ Այսօր Բաժանը մենք ասում ենք ելնել մեր հետ։ Երևի ասում ապաստի պրիստուբնիկներ ենք։ Ասենք այսօր։ Իվիճակի չենք արտալու։ Ու ոստեր մենք ենք զբաղում, եկել են որ մեզի հանեն դուք։ Ու եկան ի՞նչ ասում։ Ոչ, իվան եկան լսաններ, սա են ատկենը գում կարան տարան խաղմաս, տարան խաղմաս, ու մենք չկարծեն տարան խաղմաս են, որ ուրիշ տարան։ Տարան դես խաղմաս, ենտեղ ինչ-որ չի գիտեմ, ինչ ա, Բասատրը չէ, որ յանի ոստիկանության օրինական բանն չեն գիտի։ Դուք երեք փոքր երեխա ունեք, պաստորին առավոտյան իրենց էլ այստեղից դուրս հանեցին։ Ինչքան ժամանակավոր դուք էստեղ։ Մինչև այդ ասում են, որ ոստիկանությունը նշում է, որ ձեզ, այսինքն բնակիչներին զգուշացվել է, որ ասենք Լավ, ցենս բանը, ասել, այս ժամանակ որ ապրում ենք, 30,000 վարձ ենք տալի։ Հիմա ուկրաինացիքան վարձը սարքեցին 150,000։ Ես երբ որ նա պոստերիշնով ստանում ընդամենը 112,000 14-ով, այս 150,000 որը էս վարձ տալ։ Սկսենք դերից։ Սիվիճակի չեմ վարձ տալու, որտեղ ասենք կա տուն կա ընտանիք, որ այդ ընտանիքը հաց ա ուտում, այդ ընտանիքում կա 3 երեխա մանր, որ մեծը 5 տարեկան է, փոքրը 10 ամսեկան է, միջնակը 4 տարեկան։ Ասենք այդ երեխա ուտել են ուզում, հագնել են ուզում, սիվիճակի չեմ այդ անում, ինչ էստեղ գոնե վարձ չենք տալի, ասենք ու գիտե որ վարձ ուշացնելուց խոսքի չեն գա, ասենք գիտես ինչ կա։ Ես պոստերեմ ու ընտանիքը անենք ցեն դուս։ Հիմա ասենք այդ Հիմա առաջարկում են Նաիրի համայնքում գնալ տեղավորվել, մի մասին տարել են արդեն եղվարդ, ինչ կասեք այս մասին։ Կարողանում են ապահովել, ասենք բնակարանը, որ ես վաղը պոստեր հելնեմ իմ ընտանիքին, չկան վարձի համար հանեմ դուս։ Ես քանդուս չեմ։ Բայց եթե խոսքի չէ, ուրեմն ստեղ ասենք ինչ տար, թող չենք ուզում մեզի սեփական, թող մնա պետությանը տան մեզի ապրենք։ Այնքան որ ապրենք։ Մինչև որ կբարելավի վիճակը։ Մինչև որ կբարելավի վիճակը։ Թող մնա պետությանը, չենք ասում տվեք դառնա մեր սեփական, թող պետական մնա տան մեզի ապրում։ Ընդհանրապես։ Բերում են գործարանը սարքում ինչ են անում, ասենք ժողովուրդն է կմտնենք աշխատեն ու անի աշխատում ակա։ Իսկ զգուշացում որևէ եղել էր, որ այսօր գալու են տներից հանեն, թե այսօր ոչ մի զգուշացում չի եղել։ Այսօր համար ոչ մի զգուշացում չի եղել։ Եկել են խոսքի, ասենք առասել են խոսքի, դուս եկեք, մենք էլ ասել ենք խոսքի, ես վիճակն է, դուս գնաս, որ վիճակ չեն վարձ տալու, քանի 150,000 դրամ, իսկ մարդու աշխատավարձը չի։ Ես հարցը ասում եմ։
Խելոք ավելի որոշում կլինի ռացիոնալ, եթե շատ ունենք վառելիք, վառելիքը չծախսեն այդ ավտոբուսներով, այդ մարդը գա ինքստեղ, ինչ որ խնդիր, եթե կա ինչ որ բանա ուզում քննարկի, բնակիչներից գա ստեղ քննարկի, թե չեսքան մարդու ծախսանը, հանդիպում էին առաջարկում, հա, ինչ սոցիալական ծառայության աշխատակցի հետ, ոչ մեկին էլ տուն չեն տվել, խապին տարան, ոչ մի բան չարեցին ու նորից հետ կճան։ Խնդրեմ Եղվարդի պատասխանը ձեզ։ Ոչ մի բան, խապը տարել էին ու քնցնում էին, դրա համար գնացինք, ոչ մի բան չէր։ Մենք այստեղ ենք մնալու, երբ էլ։ Նախարարության ներկայացուցիչ բան չմտեցավ այնտեղ ձեզ։ Ոչ մեկն է, չի սպասում, ոչ մեկն է, տարել ու տես նստացրել էին, անդերի պես նստել են, անդեր, անդեր, մեր տան մեջ Այսքան ժամանակ պաստորին այնտեղ նստած եք եղել։ Նստած էինք, երեխաները լացում, սովասարը, առավոտից աչքերները մացել են սովասարը։ Բայց նախարարության որևէ ներկայացուցիչ, որևէ մեկը չմոտեցավ, ձեզ այնտեղ ինչ-որ բան առաջարկեր, այսպես ասած։ Կասեք, ձեզ տարել էինք Եղվարդ, ինչ տեղի ունեցավ և ինչ էին առաջարկում։ Տարանը ընդրում ասում էին, սպասեք, սոցապը կգա, ձեր հարցը կլուծի, ես իմով կլուծի և այլ և այլ։ Սպասեցինք, ոչ մեկ ենք չեկավ, գյուղապետներ, թաղապետներ, թե թաղամասի պատասխանատու էր ովեր եկել էր, կանգնած նայիմ էր։ Մի աշխատող ասում է գնացեք, խապում են ձեզի, միլիցեք հեսա գնալու են, ձեզ թողեն ստեղ, դուք չի մանակ ինչ ընեք։ Մեկ ասում է միլիցեքն ասում են հեսա սոցապից են գալու, ձեզի տեղավոր են։ Սուտ, որ ստեղ քիչ մարդ Երևան, ասեն քիչ մարդիկ են ապրում, ոչ մի չի ապրում, հանում են։ Դրա համար մենք բոլորովս մի համուրջով հելանք հետ եկանք ստեղ։ Պաստորին տուն որպես օթևան չէին առաջարկում։ Ասում էին սպասեք, սոցապը կգա կառաջարկի, հարցը լուծվում է, բայց մի երկու ժամ մենք ընդեղ ենք, ոչ մեկ։ Նոր դուրս են գալու ավտոները նստանք, որ գանք, վրել են երկու կտոր հաց են դեմ տալի, յանի կերեք։ Երեխեքին քնից են հանել դուս։ Տեղերի միջից հանել են, գլխից կանգնել են, հագցրել են, հանել են դուս, սաղ վեշերս ներսը։ Եթե մի բան կորավ, իրանք են պատասխան տալու։ Չգիտեմ, սպասում ենք, տեսնենք մեր պարոն վարչապետը ինչ հարցի լուծում կտա։ Ասենց դուսը կանգնած սպասում ենք երեխեքով, հես ալիս են, սա ընդեղ երեխեքը, որի ծնողին տարել են քաղմաս, եկել են ասում են, եթե անհեր անմեր երեխակա, տանենք մանկատում, էդի առաջ հարկա, ընդեղ ոստիկաների, ով էր չգիտեմ, գրաժդանցքի հակացեր, չեմ կարա ասեմ։ Ստեղ որ մեկ նա ամպեր երեխա, սաղներ ծնող ունե, որ քաղմասը չհավակեր տանը, սաղներ ծնող ունեին գլխնեի։ Մի ծնող ընգելասա քաղմասներով իրա փոքր երեխում անչապասմա, եկավ ընդեմ վատացավ, սիրտը վատ հիվանդանոցից եկավ, երեխում կթավ վատացավ։ Չգիտեմ, վերջին չէ անելու, պարոն վարչապետը չի ուզում գա մեր հարցին լսի, հարցի լուծում տա։ Ես կան մարդիկ դուրսն են։ Նամակ եք գրել, ասացին նամակիշները, որ նամակ եք գրել, ոչ մի պատասխան, հա։ Հիմա սպասում եք, որ կգա, ինչ է։ Դե ես հույս ունեմ դեռ, որ խիղճը չի մահացել։ Մարդը կգա, ինչ-որ հարցի լուծում կտա, ես կան մարդկանց տեսնելով դուրսը, հույս ունեմ։ Միգուցե նամակն էլ տեղ չի հասել իրան։
շատ հնարավոր է, բայց այսքան լրագրողների հետ մեկտեղ չեմ կարծում, որ իրան լուրը հասած չլինի։ Մեկ անչափահաս երեխա ունեք, թե երկու։ Մեկն էլ դպրոցում է։ Բաս, բաս։ Բիլե, ի՞նչ, հելա վերև, որ ինձ համար ասի տակ շորեն վերցնեմ, մրսում եմ։ Երկու հատ ոստիկան ստեղից են ուղեկցում, երկու հատ վերևից դառան 4, մինչև շենքը բարձրացեք մի 7-8 հոգով, ոնց որ գող մարդին տան են, վախենալով են տան։ Տարան մցրել են ներս, դե ես իմ տան տեղանգիր գիտեմ որտեղ, գնացի մեկ այնտեղից մի հատ ոստիկան ասում է, այն այդյալով ոտդ մաքրի, ասում է, ոտի կոշիկներ, քեզ պետք է մաքրի, մտամ այն րոպե, որ այդյալը վեկալա կոշիկներն ասում։ Սեր տան մեջ։ Իմ տան մեջ այդյալ դիվանի վրից վեկալա կոշիկներ, ասի դու ով ես իմ տան ապրանքին ձեռք տաս, մի հատ էլ իմ տան մեջ հաց ուտես, իմ տան մեջ նստես, ասում է, շատ խոսածիր, հելի գնա, ժամը լրացավ, ասեմ այսինքն, մտնում եմ, շոր հակեմ, ասում է, գամ լույսը վառեմ, դու շոր հակի, ասեմ այսինքն, ոչ թե ես դու լույս վառես, ես շոր հակեմ, ասի դու լրիվ ասի անցել եք չա, այսինքն տնավորվել են ձեր կացը, տնավորվել են մեր տանը, փետը վառում են, ասում դու իմ փետը ինչ ես ձերտալ, դու փող ես տվե առել ես այդ փետը, որ դու վառում ես, այդ փետը իմն է, ես եմ առել, փետից ասի հերսի տնից դուս արա, ասում քոտոնը չի, ինչ կուզեմ կանեմ ստե, ասի ոնց ինչ կուզես, տեղաշորը գետինը, շորերը գետինը, ամուսնուս գործիքները սաղ թափած գետինը, հավաքում եմ դու ասում դու ինչ ես հավաքում, ասի դու ինչ իրավունք ունես իմ ապրանքին ծերտած, քեզ թույլ են տվել, մարդական դանակներից հետ վերցրել են, որ սորդական դանակը վեկալել ես ձեռներից առել եմ, էլի չկա, նայում եմ ասում ուր այդ դանակը, դանակը ուր է, ասում այդ քեզ ինչի տա պետք, մեկ այսա քովեշերը սաղ ստից հանելու ենք թափենք դուս, հա ասում հանելու եմ թափեմ դուս, դու գնացող ես, դե ապրող չէ, ասեմ հանող ես, բայց վեշերը չես ձեռ տալի, իմ տունն է, ես իրավունք ունեմ, նստա երկու րոպե, ասի հանգստանամ, սիրտս պատածա, ասում գնա դուրս է նստես, դե իրավունք ունես նստես, թեմից ես բռնում քաշում եմ, լսի ասում դու մարդ ես, թե շուն ես, շունից բեթար եք, ասես ի՞նչ եք անում, հալա ո՞ւմ ես ասում, չեն բանանում, ասում քո ժամանակը լրացա, դու սարի շենքից, դու սարի ու դուրս գալուց էլ 4-5 հոգով վերին ստեղ իջեցրին ու ճամփի, ես ճամփի կանգիր գիտեմ, ասում ես կողով արի փախավ ձեռներից, բա այսինքն նույնիսկ սառնարան են մտել, սառնարան են մտել, խոհանոցն են մտել, նույնիսկ մտել են այն սենյակը, որ սարքաշչի բանգայա դեղ դրվում, ու սենյակ, այդ սենյակն են մտել, սաղ դարակներն են մտել, սաղ անկյուններով մտածա, սաղ տեղերով տուալետն են մտել, բաղնիկով սաղ տեղերը քանդել են, դարակները քաշե բասեն, ի՞նչ եք մանեք է դարակներ, գործիքներն չեք ցեք, ձեզով է թույլ տվել տան մեջ ավիրեք, տունային վիճակներ ոնց որ խառը խշտիկ, որ գողություն ոնց են անում, այդ էլ խառ նշտելի թողեք, ո՞նդե նստած են, ասեմ դուք ինչ չեք, ակումլյատրը վերևից իջացրել ներքև, ասում քեզ պտի հարցնենք, դու ո՞վ ես, իա ասում եմ, ինչ ես գազը կողնից բերեն, դե ասում բերել եմ կոֆե խմեմ, կոֆե կար, ասի կային կոֆե խմեմ, այսինքն ասի դու իմ հաշվին կոֆե ես խմում, դու իմ տան մեջ իմ ապրանքներին ձեռս տալի, ես գալսում ասում թողես մտնեմ շոր վերցնեմ, դու չես թողում, որ ես մտնեմ մի շոր հակվում, ասում ես գամ լույս վառեմ շոր հակի, այդ վիճակն է, ներկապայն այդ վիճակն է, ու հաց էին ուտում, էլ չգաք, ասում վերև էլ մարդ չբերես, ասեմ ուր ես մտել իմ տան մեջ հաց ուտում, գնա դուրս եք եր, ինչի դուրսը չես այդ, ինչ ես իմ տան մեջ նստե, իմ տան ապրանքի խեզ ձեր տար, ասում դու ով ես որ խոսաս, քոնը չի, հա, ես ինչ կուզեմ կարամ անում, կարամ քովեշերը հիմա լսում դուրս անեմ, կցեմ դուրս գնա վեկա, էդ էլ մեր պետություն, էդ էլ մեր օրենքը։